Հայաստանը արտաքին պարտքեր ունեցող երկրների շարքում միջիններից է։ Այսօր շտապեց հանգստացնել Հայաստանի ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գագիկ Մինասյանը։ Ըստ նրա, մյուս տարի ՀՆԱ-ի նկատմամբ արտաքին պարտքը կլինի 37%, որը համարվում է միջինից ցածր ցուցանիշ։ Այս տարվա համար մենք տարվա վերջին կունենանք շուրջ 3.8 միլիարդ դոլարի պարտք, որը կկազմի մեր համախառն ներքին արդյունքի 37.2%-ը։ Եկող տարվա համար մենք կունենանք, ինչպես դուք ճիշտ իրավացի նշեցիք, շուրջ 4 միլիարդ դոլարի պարտք, եւ որ հատկանշական է մեր համախառն ներքին արդյունքի նկատմամբ, այդ տոկոսը կնվազի։ Ընդգծելով, որ այս տարի Հայաստանը կունենա շուրջ 7.1% համախառն ներքին արդյունքի իրական աճ, նա 2013 թվականին կանխատեսեց 6.2% ՀՆԱ-ի աճ։ Եթե դուք նայեք ԱՊՀ երկրներում, ապա չի գտնի մի երկիր, որը նավթ ու գազ չի արտահանում եւ ունի այդպիսի բարձր շարունակական ՀՆԱ-ի աճի տեմպեր։ Ինչ վերաբերվում է շարունակվող գնաճին, ապա պարոն Մինասյանի տվյալներով այս տարվա անցած ամիսների ընթացքում Հայաստանում գնաճը կազմել է 3.4% եւ տարին կամփոփենք 4%-ի շրջանակներում։ Նրա կարծիքով հաջորդ տարի գնաճը նույնպես չի գերազանցի 4%-ը։ Նա հատուկ ընդգծեց, որ 2013 թվականի գնաճի զուգահեռ կավելանա նաեւ աշխատավարձերը։ Մեր նվազագույն աշխատավարձը ավելանում է ավելի քան 4+-1.5%-ը, 7.7%-ն է ավելանում։ Պետական հատվածում մեր աշխատավարձների աճը կծածկեն այն գնաճը, որը մենք նախատեսում ենք եկող տարվա համար։ Գագիկ Մինասյանը համոզված է, որ ոչ պետական հատվածում աշխատավարձի աճը շատ ավելի բարձր կլինի, քան պետականում։ Այդ տեսակետից ես կարծում եմ, որ եկող տարվա աճը աշխատավարձների ավելի բարձր կլինի, քան գնաճը։ Սաթենիկ Հովսեփյան, Սևակ Մեսրոպյան, IPF։